ես իմ հարցը ուղղված է ոչ միայն տիկին նախարարին, այլ նաև ֆինանսների նախարարին պարոն Հովանեսյանին, եւ մի փոքր իր մեջ ունի նաև հայեցակարգային եւ փիլիսոփայական էլեմենտ, տեսեք։ Հիմա լավ բանի մասին ասեմ, հետո կասեմ դրա իմ կարծիքով խնդրահարույց հետևանքները։ 2019 թվականին մենք բնակչության սոցիալապես անապահով եւ հատուկ խմբերում ընդգրկված անձանց բժշկական օգնություն ցուցաբերելու համար հատկացել ենք 9 միլիարդ 100 միլիոն դրամից ավել գումար։ 9 միլիարդ 150 միլիոն մոտավորապես։ 2024 թվականին 5 տարի անց պատրաստվում ենք հատկացնենք մոտ 3 անգամ ավել։ 26 միլիարդ 200 միլիոն դրամ, մոտ 3 անգամ։ Հիմա տեսեք, սա առաջին հայացքից լավ է, որովհետև սոցիալապես անապահով մարդկանց հատկացնում ենք 2019 թվականին 9 միլիարդ, հիմա հատկացնում ենք 26 միլիարդ 200 միլիոն, 3 անգամ ավել։ Բայց մյուս կողմից մենք հայտարարում ենք, որ խրախուսում ենք աշխատանքը, խրախուսում ենք աշխատելը։ Հիմա 100 000 դրամ ստացող մարդը, 75 000 դրամ ստացող մարդը, 85 000 դրամ ստացող մարդը իրականում սոցիալական առումով շատ ավելի վատ վիճակում է, քան աշխատավարձ չստացող մարդ։ Որովհետև 75 000 դրամ ստացող մարդը պիտի գնա իր 75 000 դրամով 2 միլիոն դրամանոց վիրահատության անի։ Իսկ չաշխատող մարդը գնում է եւ անվճար է այդ վիրահատությունը անում։ Հիմա հարցս այսպեսին է, մենք այս քաղաքականության աղքատության դեմ պայքարում ենք, թե չենք պայքարում, թե խրախուսում ենք։ Շնորհակալություն։ Ճիշտ եք ասում, որ փիլիսոփայական եւ խորը, այսպես գաղափարախոսական հարց է սա։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ դա չի վերաբերվում այն առողջապահության նախարարությանը, դա վերաբերվում է ընդհանուր առմամբ մեր սոցիալապես անապահով, ուրեմն խմբում ներառված քաղաքացիների երաշխիքներին, դա վերաբերելի է թե կրթական, թե առողջապահական, թե սոցիալական բոլոր երաշխիքներին։ Տեսեք, առողջապահության նախարարությունը շահառուների խմբի ձևավորմանը, թե ովքեր են այդ խմբի մեջ մտնում, այդ քաղաքականությունը մեր հատվածը չի, այսինքն մենք ունենում ենք շահառուների խումբը, որոնց տրամադրում ենք ծառայություններ, այո, աշխատում ենք տրամադրել հավելյալ ծառայություններ, ավելի մեծ քանակի ծառայություններ, ավելի լավ որակի ծառայություններ։ Ապահովագրական համակարգի ներդրման մեջ այստեղ մենք մի փոքր վերանայել ենք մեր մոտեցումները, եւ այո, եթե անձը ունի առողջության հետ կապված խնդիրներ եւ ընդգրկված է ինչ-ինչ հանգամանքներից ելնելով այս սոցիալապես անապահով խմբի մեջ, կստանա ապահովագրական փաթեթը պետության կողմից միայն որոշակի ժամկետով, ինչից հետո աշխատանքի չանցնելու եւ սեփական նաեւ ներդրումը չունենալու պարագայում պետք է, որ նրա նաեւ առողջապահական ապահովագրական փաթեթը կասեցվի։ Բայց ես ուզում եմ ասել, որ պետք է շատ զգույշ լինել, սա վերաբերելի է լինելու միայն այն անձանց, ովքեր ունեն աշխատունակության եւ խնդիր չունեն, եւ մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից ուղղորդվում են մեր զբաղվածության ծրագրերով։ Ես կարծում եմ, որ Հայաստանը մշտապես 90-ական թվականներից ելնելով էլ իր բյուջեն ծախսել է ամենախոցելի խմբերին բժշկական օգնությունը հասանելի դարձնելու տրամաբանությամբ, եւ ես կարծում եմ, թե արժեքային, թե գաղափարախոսական առումով, այո, սա ճիշտ է։ Մենք պիտի հնարավորություն տանք անձին վերականգնելու եւ պահպանելու առողջությունը, որպեսզի նա եւս վերադառնա աշխատաշուկա եւ նաեւ իր լուման ունենա մեր երկրի զարգացման համար։ Բարո, այսեն ձեզ տամ, հետո ես պատասխանամ։ Անպապան, ես համաձայն եմ, որ այս հարցը, որովհետև սոցիալապես անապահով կարգավիճակը ստանում է
Սոցապ նախարարության վարած քաղաքականության հետևանքով։ Այստեղ բարդ հարց է, որտեղ մենք այդ մենք ոլորտային նախարարությունները իրենք են իրենց առաջնահերթությունները եւ քաղաքականությունները որոշում, այստեղ մենք ազդեցություն չունենք, մենք մեր մասով զբաղվում ենք հարկային քաղաքականությունը որոշելով։ Բայց այստեղ շատ բարդ հարց է, որովհետեւ հիմա ինչ եք առաջարկում, սոցիալապես անապահովներին ծրի բուժօգնություն չտանք, որովհետև հնարավորություն չկա բոլորին այդ տալու, հիմա պետք է որոշենք այդ սահմանափակ հնարավորությունները ում ենք տալու, և սա է, և ենթադրում եմ, հիմնական պատճառը, ինչի ներդրվում է առողջության ապահովագրության, համապարփակ ապահովագրության համակարգ, որպեսզի այս խնդիրները հնարավոր լինի լուծել հասարակության բոլոր անդամների համար, անկախ նրանց սոցիալական կարգավիճակից։ Շատ լավ, ես ուզում եմ հիշեցնել, որ այս գումարները, որոնք որ հավաքագրվել են եւ մենք տալիս ենք սոցիալապես անապահով մարդկանց, հավաքագրվում են աշխատող մարդկանցից, այդ թվում 75,000 դրամ ստացող մարդկանցից, 85,000 դրամ ստացող մարդկանցից, 95,000 դրամ ստացող մարդկանցից կամ 100 կամ 105,000 դրամ ստացող մարդկանցից։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ 100,000 դրամ ստացող մարդը ունենում է լուրջ առողջական խնդիր, մենք ըստ էության այդ մարդը չի կարողանում բուժվի և վերջի վերջո ինքը դուրս է գալի աշխատաշուկայից և դառնում է սոցիալապես անապահով մարդ։ Իսկ սոցիալապես անապահով մարդիկ որպես կանոն ցավոք սրտի աշխատաշուկա մտնելու մոտիվացիա էլ չունեն, որովհետև հենց այս որովհետև վաղ կարող է հիվանդանան և չկարողանան բուժվեն։ Այսինքն ես առաջարկում գտնել բանաձևեր, որոնք կպաշտպանեն բոլորի շահերը հավասարապես և արդյունքում պետության շահը շահող դուրս կգա, որ վաղը մենք չունենանք այնպիսի իրավիճակ, որ չունենանք աշխատողներ, որոնք կվճարեն սոցիալապես անապահովների համար։ Այս սա է կարևորը, որովհետև հարցերին պետք չի միակողմանի նայել, և 75,000 դրամ ստացող և աջակցություն չունեցող մարդը ինքը իրականում ավելի շատ արժեք է ստեղծում թերևս, քան թե չստացող և առողջ մարդ, այսինքն ինչ է ստացվում, մենք մարդուն բուժում ենք, ինքը չի գնում աշխատաշուկա, աշխատաշուկայի մարդուն չենք բուժում, ինքը մնում է աշխատաշուկայում, հետո հիվանդանում է ու դուրս է գալի աշխատաշուկայից։ Սա է պետության, և կարծում եմ մեր գործը հենց այստեղ դա պետք է լինի, որ ոչ թե աչքերը փակ մի ուղղությամբ ավելացնենք, հետո ասենք սոցիալական ծախսերը կամ առողջապահության ծախսերը ավելացրեցինք, այլ այնպես անենք, որ վաղը ունենանք ավելի քիչ աղքատներ, ավելի առողջ մարդիկ, ավելի շատ աշխատող մարդիկ, ավելի երկար աշխատող մարդիկ։ Սա է կարևոր։ Համեցեք։ Միանշանակ, պարոն Պապան, համաձայն եմ, որ խրախուսման գործիքների առումով մենք շատ աշխատանք ունենք անելու, որ անձը ավելի շահագրգռված լինի գնալու աշխատաշուկա և սկսելու անգամ ոչ, չգիտեմ, միջինից շատ բարձր աշխատավորձով աշխատել, բայց դրա արդյունքում նաև չկորցնի այն երաշխիքները, որոնք մեծ առումով գուցե ավելի թանկարժեք են, քան թե ինքը աշխատաշուկայում աշխատավարձ է ստանալու։ Բայց կարծում եմ այս հարցին պետք է շատ զգուշորեն մոտենալ և հասկանալ, որ նույն սոցիալապես անապահով բնակչության խումբը շատ բազմաշերտ է, շատ տարբեր մեր պատճառներով է այդ իրավիճակում հայտնվել, և որոշակի փոփոխություններ անելուց էլ պետք է շատ զգույշ լինել, որ օրինակ փարոս ստացող բազմազավակ ընտանիքի երեխաները դուրս չմնան կամ անգամ երիտասարդ սերունդը դուրս չմնա այս ծրագրերից, և հետագայում այս նույն առողջական ծառայությունների անհասանելիությունը չբերի, որ հետագայում աշխատաշուկա չկարողանան մտնել։ Համաձայն եմ, որ խրախուսման գործիքները պետք է վերանայվեն և ավելի ուղված լինեն մարդկանց աշխատելուն, մղելուն։ Պարոն Պապան, ներողություն, եթե հարցը թեև ինձ ուղված չէր, ես ևս արձագանք եմ։ Պարոն Հովհաննիսյան, իրականում դրա լուծումը կա։ Սոցիալապես անապահովների ֆինանսավորումը ավելացնելու փոխարեն, ոչ անհրաժեշտ է, անհրաժեշտ է սուր և անհետաձգելի դեպքերի ֆինանսավորումը ավելացնել, այդ ավելացված մասով, և մնացած գումարները ուղղել առաջնային օղակին և կանխարգելմանը։ Առաջնային օղակի համար պետությունը արդեն իսկ վճարում է, և
ամբողջ բնակչությունը անվճար բուժօգնություն է ստանում առաջնային ուղակում պոլիկլինիկաներում։ Հիմա մենք ավելացնում ենք սոցիալապես անապահովների ծախսը, հիվանդանոցային բուժօգնությունը մասնավորապես, և սրա արդյունավետությունը խիստ կասկածելի է։ Այնինչ ունենք սուր անհետաձգելի դեպքեր, որոնք դեռևս վճարովի են։ Այսինքն առավել արդյունավետ կլիներ այս գումարների մի մասը ուղղել այդ դեպքերի ֆինանսավորմանը, ծավալների ավելացմանը, գումարների մի մասը ուղղել առաջնային օղակ և առաջնային օղակի բուժական արդյունավետությունը բարձրացնել։ Եվ սոցիալապես անապահով բնակչություն այդ հատվածը առաջնային օղակում բուժօգնությունը ստանալով, բնականաբար նրանց ընդամենը մի մասը կհասներ հիվանդանոցային օղակ և կստանար թանկարժեք ծառայություններ, իսկ հիվանդանոցային բուժօգնություն, որը առավել թանկ է, քան առաջնային օղակը։ Լուծումը սա է, որը մենք տարիներ շարունակ առաջարկել ենք առողջապահության նախարարությանը, բայց եւ այնպես այս առաջարկությունը այդպես էլ մնացել է օդից կախված։ Եվ սոցիալապես անապահովների հանրակական ցուցանիշը, Տիկին Ավանեսյան նշված է, բավականին մեծ թիվ է ակնկալվում 24 թվականին, խնդրեմ պարզաբանել դա վրիպակ է, թե սոցապ նախարարությունից է տվյալները վերցրել և տեղադրել այստեղ բյուջեի մեջ։ Պարոն Զենալյան, պետք է ասեմ, որ առողջապահության նախարարությունը հենց այդպես էլ առաջնորդվել է և իր առաջնահերթությունները կառուցել է, ինչպես առաջնային օղակի ֆինանսավորման մեծացման, այնպես էլ սուր անհետաձգելի ծրագրերի, թե ծավալի, թե որակական փոփոխություններով, և վերջին տարիներին մեկնարկել են այնպիսի ծրագրեր, ինչպիսիք էին օրինակ ինսուլտի ծրագիրը, ուրեմն էլի անցյալ տարի մեկնարկած սրտի աորտայի շերտազատման ծրագիրը, և այս ծրագրերը ուղված են մեր բոլոր ուրեմն քաղաքացիների առողջության պահպանմանը, բայց ես չէի ուզի, որ մենք այստեղ այսպես շեշտադրում այնպիսին լիներ, որ ավելացել է միայն սոցիալապես անապահով բնակչության ֆինանսավորումը, ամենևին համաչափորեն ավելացել են բոլոր ծառայությունների, բոլոր խմբերի համար ծառայությունների ծավալները և առաջնային օղակի և հիվանդանոցային բժշկական ծառայությունների մասով։ Ձեր ասած ուղղությամբ 23 թվականի համեմատ ավելացումը տեղի ունեցել 1.6 միլիարդ դրամով, և դրա հիմնական պատճառներից մեկը նաև որ գներն են ճշգրտվել, այսինքն չէի ասի, որ այստեղ մենք հսկայական ավելացումներ, այսինքն գուցե ավելացումներ եղել են նախորդ տարիներին 19-ից հետո, բայց ոչ այս տարի։